բնություն բառը ես մտածում եմ հայերենում չի եղել։ Ինք հանդիսանում է լատինական հավանաբար natura բառի ուրեմն, թարգմանությունը։ Հայ։ Որովհետև նատուրան էլ նշանակում է ուրեմն այնտեղից որտեղ ինչ-որ բաներ աճում են, էլի։ Բնից աճող ինչ-որ մի բան։ Չնայած ասենք դժվար է ասել, թե ինչու օրինակ ասենք ես ամբողջը որ կաս, սարերը, չգիտեմ, քարերը, լճերը, բանները, ասենք թե ինչ-որ բանից աճում են։ Հույները ասենք թե ֆյուսիս են ասում, չէ՞, որից ունենք ֆիզիկա բառը, որը նշանակում է շատ ավելի, չգիտեմ, տեսական իմաստ ունի, չգիտեմ, ինչ ունի, ինքը նշանակում է այն ամեն ինչ որ շարժում է ու փոփոխվում է, ինքը ֆյուսիս է։ Ինչքան երևույթներ կան, այդ երևույթները, չէ՞, որտեղ երևույթը տենց է, չէ՞, երևույթը չի կարա այդպես լինի։ Ինչ որ շարժում է, երևում է, բան անում, ուրեմն փոփոխում է երևույթի դրա մասին, չէ՞, երևույթը փոփոխությունն է։ Ուրեմն իրենք անվանում են ֆյուսիս։ Ուրեմն ֆիզիկա, չէ՞, մենք գիտենք դա, ֆիզիկա։ Իսկ ինչ կլինի, օրինակ ասենք թե այն իրերի մասին գիտությունը, որոնք չեն փոխվում։ Նո կամ հայերեն ասած էություն են։ Մետաֆիզիկա։ Դրա համար օրինակ ասենք թե այսպիսի հետարքերի բան կա։ Դու գիտեք, որ Հայաստանում գոյություն ունի մեր ակտիվիստական շարժումների մեջ ամենաակտիվը երևի էկոլոգիականն է։ Քանի էկոլոգներ կան ձեր կարծիքով Հայաստանում, ով կարող է ասել։ 20,000։ Դա մոտրապես կազմում է Հայաստանի բնակչության 1%-ը, ճիշտ է։ Այո։ Ուրեմն պատկերացրեք, որ Արևմտյան Եվրոպայում էկոլոգիական ակտիվիստները 10 անգամ ավելի շատ են։ Եվ դուք գիտեք, որ օրինակ ասենք թե հիմա մենք խոսում ենք սոցիալական խնդիրներ, չգիտեմ, գենդերային խնդիրներ եւ այլն։ Բայց ժամանակակից փիլիսոփաներն ասում են, որ չի անցնի 1-2 տասնամյակ եւ մենք սկսենք բոլոր տեքստերը դիտարկել, չէ՞, մենք հիմա դիտարկում ենք, չէ՞, այս տեքստը ռասիստական կամ սեքսիստական է, չէ՞, էկոլոգիական է ինքը թե ոչ։ Երբ որ ես ու Հովհաննեսը, Արթուրը եւ այլն Գագիկը ուրեմն բանում էինք, այդ Վենետիկի բիենալեում էինք, ուրեմն կար մի օրինաչափություն, աշխատանքների 90% երկու թեմայով է, կամ ժամանակակից տեխնոլոգիաների, կամ էլ էկոլոգիայի։ Այսինքն, եթե ուզում եք իմանալ, այսօր էկոլոգիան, ուրեմն կարելի ասել ժամանակակից արվեստի հիմնական տրենդերից մեկն է։ Եվ դրա համար, ոնց ասեմ էլի, զուր չի լինել։ Ուզում եմ ասեմ, որ եթե մենք ասում ենք ժամանակակից արվեստ, հասկանում ենք կամ ժամանակակից տեխնոլոգիաներ, կամ էլ ասենք թե էկոլոգիա։ Մենք սկսենք այն բանից, որ օրինակ մենք աչքեր ունենք եւ տեսնում ենք։ Մենք ինչ ենք տեսնում, երբ որ դուրս են գալիս այս սենյակից, մենք տեսնում ենք լանդշաֆտ։ Նու դա կարող է լինել օրինակ ասենք վայրի լանդշաֆտ կամ քաղաքային լանդշաֆտ։ Եվ այդ պատճառով ես կուզենայի խոսել բանի մասին, Արարատսարի մասին։ Որովհետև գիտեք, չէ, որ օրինակ ասենք մեր համար բնություն ասելով առաջին հերթին նկատի ունենք Արարատսարը։ Արարատսարը։ Ուրեմն նախ եւ առաջ պետք է հասկանանք, թե ինչպես է, որ Արարատսարը դարձել է մեր ազգային ինքնության խորհրդանիշը։ Ուրեմն ինչպես է ինչ բան ազգային ինքնություն։ Ինքը
իրենց ներկայացնում եմ երկու կարգի ուրեմն բաններ, երկու կարգի երևույթներ, այդպես ասենք, ուրեմն մեկը դա լեգենդներն են, լեգենդների միջոցով որոշում եմ ուրեմն ազգային ինքնությունը, ինչ լեգենդներ գիտեք, այո, Տիգրան Մեծ, հիմնականում մենք հասկանում ենք, որ մենք անդադ վերաշարադրում ենք մեր օրինակ ասենք թե ազգային պատմությունը, ոչ միայն վերաշարադրում ենք, այլ նաև այդ վերաշարադրելու ժամանակ անդադ վերականգնում ենք կարծես թե մեր ինքնությունը։ Ազգային ինքնությունը համակարգվում է, հաճախ մեծ մասամբ սահմանվում է լեգենդների եւ բնապատկերների միջոցով, ոսկե դարերի պատմությունների, իսկ Հայաստանը քանի ոսկե դար է ունեցել։ Լիքը, մի քանի, ուզում եմ ասեմ, ուզում եմ ասեմ, դա մեկը չի, Հայկուբելը, Տիգրան Մեծը, Մաշտոցի դարաշրջանը, ասենք Անիի դարաշրջանը, Կիլիկյան եւ այլն, կամ ասենք 20-րդ դարի սկիզբը, դրանք ոսկե դարեր են, այսինքն կներեք ասենք թե, եթե քանի որ կամ ասենք թե այդքան ոսկե դարեր, արծաթե դարեր այնտեղ տեղ չունեն, պետք է ձեզ ասեմ, էլի, այսինքն կարող է պատահել, ասենք թե 15-րդ դարը արծաթե դարը, բայց ինքը քանի որ կա ոսկե դար, արծաթե դարը ինչ գործ ունի։ Հարատև ավանդույթների, հերոսությունների եւ դրամատիկ ճակատագրերի, որոնք տեղայնացնում են 5 կամ խոստացված հայրենի հողերում, սրբազան վայրերում եւ սցենարներում։ Ժամանակի եւ տարածության խորհրդանշական ակտիվացումը հաճախ հիմնվելով կրոնական զգացումների վրա ձև է տալիս ազգի երևակայական համայնքի։ Երևակայական համայնք բառը մտցվել է Բենեդիկտ Անդերսոնի կողմից եւ ինքը ցույց է տվել, որ օրինակ ասենք թե մինչև 19-րդ դարը, օրինակ հայերի մոտ չի եղել երևակայական համայնք։ Բարդ պատճառով, որ օրինակ ասենք թե դժվար է երևակայել, այսինքն մարդկանց երևակայությունը սահմանափակվում էր սասություններին սասունով, գուցե հարևան մուշով, չգիտեմ, երևանցիները էջմիածնով եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ երևակայությունը չէր ձգվում հեռու, ամբողջ ազգի վրա։ Բայց 19-րդ դարի սկզբին, երբ որ հայտնվում է, այսինքն մասսայական կրթություն, զանգվածային տպագրություն, թերթեր, ընդ որում զանգվածային տպաքանակով նկատի ունենք, եւ իհարկե հայրենասիրական վեպը։ Օրինակ ասենք վերցեք Ռաֆու վեպը, կայծերը։ Եթե չեք կարդացել, կարող եմ ասել։ Ռաֆին այնտեղ ճանապարհորդում է Արևմտյան Հայաստանում։ Դա շատ կարևոր է։ Այսինքն ինչի համար իրան կարևոր է, որովհետեւ շատ հայեր չգիտեին, թե Արևմտյան Հայաստանը ինչ է, այնտեղ ովքեր են եւ այլն, լուսանկարները դեռ կան շատ չէ։ Եվ այդ իր ճանապարհորդությունը ստեղծում է մեր երևակայական հայրենիքը։ Երևակայական ոչ թե առումով, որ ինքը ֆիզիկական չի, այլ որ օրինակ ասենք թե Երևանցին անծանոթ է մշեցում, բայց ինքը իր երևակայության միջոցով հոգեհարազատություն ազդում իր հետ, հասկացաք։ Այստեղ կարևոր է երևակայության աշխատանքը, այլ ոչ թե ֆիզիկական արկայությունը թե ոչ։ Եվ այդ առումով ուրեմն ազգային վեպերը, հերոսությունների մասին, այսինքն դու երևակայությամբ, ասենք թե միավորում ես ինչ-որ Տիգրան Մեծի կամ Վարդան Մամիկոնյանի կամ չգիտեմ Սամվել Լիբանի, որպես բարոյական կարգի եւ գեղագիտական ներդաշնակության օրինակներ, մասնավորապես բնապատկերները հասնում են ազգային սրբապատկերների կարգավիճակին։ Այսինքն դուք ինչ ունեք։ Երբեմն այդ ոնց են ասում ազգային սրբապատկերները կարող միավորվեն կրոնական սրբապատկերների հետ։ Օրինակ, որն է հայկական բնանկարչության ամենատարածված ձևը։ Չէ,
ցավտան մարասարը կներս մոռացի։ Ամենատարածվածը դա բնապատկերն է եկեղեցիով։ Բայց պետք է մենք հասկանանք, ասենք, այստեղ խորը իմաստ գոյություն ունի, որովհետև եկեղեցին ինքը սրբությունն է, բայց ինքը նաև բան է անում, թե իմաստի այսինքն արտահայտություն ունի իր մեջ, ինքը ասում է բնապատկերն է սրբություն ուրեմն։ Ուրեմն մենք հասկացանք, որ լանդշաֆտը ազգային մշակույթի եւ հասարակության հզոր խորհրդանիշներ է։ Այսինքն չափազանց էականն է, որ օրինակ դուք ասում եք, ասենք ռուսական, չգիտեմ, հարթությունները, կամ գերմանական անտառները, կամ հայկական լեռները, կամ չգիտեմ, այդպես մի բաներ էլի։ Այդ ներթեփանցումը թվում է թե զուտ սոցիալական կամ քաղաքական կատեգորիայի դեպի բնության օբյեկտները շատ հետաքրքիր է։ Եվ այդ առումով օրինակ երբ որ մենք ասում ենք լանդշաֆտ, այստեղ թվարկած է ինքը շատ տարօրինակ հասկացողությունն է։ Տարօրինակ հասկացողությունն է։ Օրինակ ասենք ինքը դուալիստական է։ Ինքը եւ պատկեր է եւ իրականություն։ Շատ կարևոր է, որ ինքը պատկեր է։ Եվ շատ կարևոր է, որ ինքը իրականություն է։ Այսինքն կարևոր է, որ Արարատը պատկեր է, եւ կարևոր է, որ Արարատը նաեւ ֆիզիկական օբյեկտ է հանդիսանում։ Տպավորիչ ներկայացական տեսք։ Ну, որտեղ դուք անդադ հիշում եք բանին, Արարատին, բայց օրինակ ասենք չեք հիշում, որ Ցածր գյուղի մոտ մի հատ պստիկ բլուր կա։ Ներկայացական տպավորիչ տեսություն է։ Շատ կարևոր է, որ այս բանաձևը, որ մենք հիշենք, լանդշաֆտը լոկ աշխարհը չէ, որ մենք տեսնում ենք, այն կառուցվածք է, այդ աշխարհի կոմպոզիցիա, լանդշաֆտը աշխարհը տեսնելու միջոց է։ Ну, երբ որ մենք օրինակ ասենք, ես այստեղ առաջանցնելով օրինակը բերի Սարյանի, եթե դուք հիշում եք, բան կա 20-ական թվականներին, այդ իր բանի շրջանում, ինքը տալիս է հայկական լանդշաֆտի, ոնց ասեմ, կառուցվածքային ձևն է ինքը տալիս, ուզում եք ցույց տամ, այդ բանը դրել եմ, որպեսզի դուք բան անեք, էլի։ Սա պարզապես ինքը լանդշաֆտ չի, ինքը ավելի վերացական բան է։ Այս նկարները ուրեմն ցույց են տալիս, թե հայկական լանդշաֆտ տեսնելու ձևը որն է, ոչ թե կոնկրետ ինչ-որ օբյեկտ, այլ ընդհանրապես իրենք ցույց են տալիս մեր լանդշաֆտը տեսնելու մատրիցը։ Բայց դա շատ հետաքրքիր բան է, իդեա է։ Նախ եւ առաջ մենք հասկանում ենք, որ ինքը իրականությունն է, ու համ էլ պատկեր։ Ուրեմն իրականությունը փոխել չեն կարող, բայց պատկերը, այսինքն տեսնելու այդ ձևը, մենք կարող ենք փոխել։ Ուրեմն ինքը սոցիալական արտադրանք է։ Ինձ թվում է, օրինակ ասենք, այստեղ ովքեր որ նկարիչներ են հասկանա, որովհետև ոնց ասեմ ձեզ էլի, օրինակ հիմա կբացատրեմ, թե ինչու համար սոցիալականն է, նաև, որովհետև լանդշաֆտը սոցիալական արտադրանքը այն առումով, որ օրինակ սարեց, հիշում եք այդ երկը, սարեցի եմ, սարեցի։ Այսինքն հարցը այն չի, որ օրինակ ասենք, թե ընդեղ սար կա, հարցն են է, որ ինքը սոցիալականացվում որպես սարեցի։ Դուք ապրում եք Հայաստանում, իսկ լանդշաֆտը ամբողջականացնում է այդ ամեն ինչը։ Ամբողջական ազդեցություն է, դա էս կետն է, ոնց որ հասկանում եք։ Եվ իհարկե ասենք, թե սա ինձ թվում է նկարիչների համար ակնհայտ է, ինչպես սուբյեկտիվություն, այնպես էլ կոլեկտիվ պատմական գործընթացների միջոցով։ Օրինակ, ոնց ասեմ դեզ էլի,
ով կարող է իմանալ Սարդարապատ գյուղի մասին, եթե այնտեղ տեղի չունենար Սարդարապատի ճակատամարտը։ Հետևաբար այդ պատմական գործընթացները լանդշաֆտի մեջից առանձնացնում են ինչ-որ, չգիտեմ, տեղեր, չգիտեմ, բաներ եւ այլն, էլի։ Եզրակացություն, լանդշաֆտը առաջին խորհրդանշականը եւ գաղափարականը։ Մյուսը, ուրեմն լանդշաֆտը որպես բազմամակերես, մուլտիմեդիա, լանդշաֆտը դա մուլտիմեդիա է եւ բազմաշերտ է։ Օրինակ ասենք թե Արարատը չէ, վերցեք օրինակ Մասիսարը։ Դուք գիտեք, որ օրինակ ասենք թե հեթանոսության դարաշրջանում Մասիսում ովքեր էին ապրում։ Դևեր էին ապրում, ուրեմն դևեր էին ապրում, որոնք բան են անում, քաչկեր եւ այլն, իսկ բանի Մասիսի գագաթին ապրում էր օծերի տիրակալը եւ 7 տարին մեկ օծերը գնում էին իրենց տիրակալին, ուրեմն հայտնելու իրենց բանը։ Կարճ ասած, Մասիսը ընդհանրապես ավելի շուտ բացական կերպար էր հայտնության մեջ, քան թե դրական։ Հակառակը քրիստոնեության մեջ Մասիսը դառնում է Արարատ, որտեղ իջել է Նոյան տապանը, ուրեմն ինքը դառնում է Սուրբ Լեռը։ Ինչ բան է մուլտիմեդիա լանդշաֆտի համար հասկանում եք։ Կարող է ներկայացնել տարբեր նյութերի եւ շատ մակերեսների վրա, գտավի վրա ներքով, թղթի վրա գրվածքով, օրինակ ասենք Արարատսարին նվիրված բանաստեղծությամբ կամ, չգիտեմ, երկրաբանական ինչ-որ նկարագրությամբ եւ այլն։ Այս առումով, քանի որ մենք գործ ունենք միշտ սուբյեկտիվ մոտեցման հետ, դրա համար ես բերել եմ այս ցիտատը։ Հեղինակը այս արտահայտության առաջարկում է այդ զբոսայգուն նայել նույնպես, ինչպես մենք նայում ենք, օրինակ ասենք թե Արարատսարի գեղանկարչական կտավի։ Լանդշաֆտը որպես նացիոնալ սկաք։ Ուրեմն նախ եւ առաջ մենք հասկացանք, թե ինչ կարևոր նշանակություն ունեն առասպելները, միֆերը, պատմությունները, պատմաբանները ազգայինի համար, բայց ոչ պակաս նշանակություն ունեն նաև այդ բնության տեսարանները, բնապատկերները, լանդշաֆտները։ Յուրաքանչյուր հասուն ժողովուրդ ունի իր խորհրդանշական լանդշաֆտը։ Դրանք մաս են կազմում ազգի պատկերագրության, մաս են կազմում ընդհանուր գաղափարների եւ հիշողությունների ու զգացմունքների, որոնք մարդկանց միավորում են իրար հետ։ Այսինքն, որքան կրոնն է միավորում մեզ, այնքան էլ օրինակ Արարատսարն է միավորում։ Եվ դրա համար օրինակ կամ, չգիտեմ, ուրիշ սարերը կամ լճերը կամ գետերը։ Բայց այն ժամանակի ընթացքում ասենք իրենց նշանակությունը փոխվում է, որովհետև օրինակ ասենք թե որքան հասկանում հին ժամանակներում Նեմրութը ավելի կարևոր դեր էր կատարում, քան թե Արարատսարը, օրինակի համար, որովհետև ամենայն դեպս այնտեղ գիտեք ավելի շատ հեթանոսական շրջանից ունացած կամ Արարատսարի վրա ոչ մի բան չեք ճարի, հին դարաշրջանների կոթողներ չեք ճարի, բայց Հայաստանի վիշապների 90%-ը Արարատսարի վրա է, եթե հասկանում եք այդ վիշապներ իրականում ինչ է նշանակում, իրանք, եթե դուք նայում եք, իրանք վիշապ չեն ընդհանրապես, այլ ավելի շուտ նման են մարդկային օրգաններից մեկի, այո, փալոսներ են, և դա շատ բնականն է բանի համար, հեթանոսության համար, որը քրիստոնեության ասենք թե տեսակի բացական վերաբերմունքը չուներ, և այս առումով օրինակ ասենք թե շատ կարևոր է, չէ, ասենք Ռաֆուսանվելի մոտ
երբ որ ինքը վերցնում է, 1000 փարպեցուց Արարատյան դաշտի այդ բնանկարը եւ տեղադրում է Սամվել վեպում։ Այսինքն լանդշաֆտային պատկերները ստեղծում եւ ամփոփում են վերահիշյալ գաղափարներ, հիշողություններ եւ զգացմունքներ։ Եվ այստեղ մենք գալիս ենք այդ ամբողջը հասարակ բանի համար չի, որովհետեւ ոնց ասեմ, Արթուրին ես բան կանեմ, այս Արթուրը որ գնացել կռվելու Ղարաբաղում, եկավ ասեց, Ղարաբաղը Հայաստան չի։ Ասում եմ Արթուր ջան, չի համար։ Ասում եմ լանդշաֆտը Հայաստանի լանդշաֆտին նման չի։ Ինչ որ բան է, էլի, ոնց ասեմ ձեզ, էլի, գիտեք, որ Հայաստանի լանդշաֆտը շատ զուսպ է։ Մեզ թվում է, որ ես ուզում եմ ասեմ, մեզ թվում է, որ մենք տեսնում ենք լանդշաֆտը։ Իրականում մենք տեսնում ենք լանդշաֆտի միջոցով։ Այսինքն ինքը նայում է Ղարաբաղի այդ բան անտառներին, լեռներին, ասում է, վայ, էսի Հայաստան չի, որովհետև գիտես այդ որ լանդշաֆտը վերադարձնում է այդ տեսողությունը, սա ամենակարևոր ուրեմն բանը, որովհետև իրականում մեր խնդիրը որն է այսօր, որ մենք հասկանանք ինչ բան է էկոլոգիական մտածողություն։ Եվ կհասկանանք, ախր որտեղից է անտերը, որտեղ նու պետք է հասկանանք, որ օրինակ ասենք պեյզաժա բնանկարչությունը որ դարում է առաջացել։ Երբ որ ինքը դարձեց կոնցեպտ, իրականում հոլանդական արվեստում ինքը դարձավ արդեն կոնցեպտ, ժանր։ Եվ դա շատ հետաքրքիր է, թե ինչի համար, օրինակ հանկարծ հոլանդացիները, որոնք իհարկե ասենք թե տարօրինակ ժողովուրդ էին, հատկապես այն ժամանակ, ու հանկարծ ասենք այդպիսի բան արեցին։ Նու գիտեք, որ իրենք ոչ միայն այդ ժանրը են հայտնաբերել, պեյզաժի, նատյուրմորտներ են հայտնաբերել, որը էլի կապված է, չէ, բանի հետ, նու բնության գաղափարի հետ։ Ուրեմն նախ եւ առաջ մենք պետք է հասկանանք, որտեղից այդ ամեն ինչը, ինչու Արասար, ինչու Սևան, ինչու Արագած, եւ այլն։ Ուրեմն հարցն է, որ երբ որ դու ստեղծում ես ազգ, դու պետք է ունենաս պանթեոն, դու պետք է ունենաս դասականներ, ուրեմն պետք է լինի այսպես էլի, ոնց են ասում, արվեստի գործերի պանթեոն կամ արվեստագետների պանթեոն։ Պողոսը կա, Պետրոսը չկա, չնայած Պետրոսն ավելի տղանդավորը, քան թե Պողոսը։ Այդպես լինում է, որովհետև չգիտեմ, այդ մարդը մի քիչ այն չի, էլի, չի ներգծվում ընդհանուր պանթեոնի լանդշաֆտի մեջ։ Ուրեմն նրա այդ անունները եւ գործերը ունեն ազգային իկոնայի կարգավիճակ։ Ներկայացնում ազգակարևոր պատմական պահերին եւ ժամանակաշրջաններում։ Ուրեմն, ինչպիսի ժամանակաշրջաններում։ Դրանք փոփոխությունների, չգիտեմ, հեղաշրջումների, հասկանում եք հեղաշրջումների։ Երբ որ ասենք մեջը փակում է պատմության, մյուսը բացվում է։ Այո։ Շատ կարևոր է հատկապես, որ օրինակ նույն այնտեղ կարելի է ներկայացնել, թե ազգը ոնց են ճնշում եւ բանանում, բայց օրինակ ասենք կարևոր այդ իկոնայի բաներ պետք է անպայման մի հատ կարևոր պատմություն։ Երբ որ դու կայսերությունն էիր, աշխարհի կեսը կամ 1/3-ը լավ, թվում է 1/3-ը գրավել էիր ու այդպես, ասենք, նվաճել էիր ինչ-որ ժողովուրդների եւ այլն։ Ընդ որում գործը, որ արվեստագետը ստեղծում է, նախապես նախատեսված չի ազգային լինելու համար, բայց իրեն կարելի է դարձնել ազգային։ Այդ առումով հիմա պետք է ասենք հետևյալը։ Ընդհանրապես դա տարօրինակ բան է թվում, ինձ թվում է,
ձեզ էլ պետք է տարօրինակ թվա, որտեղ միջնադարում պարզ է, որ այդպիսի բան չկար, մենակ Ղազար Փարպեցին էր մտածում, որ ազգային լանդշաֆտը եւ բանը, չնայած ինքը աղանդավոր էր եւ իրան հալածեցին այդ պատճառով գուցե, որ ինքը կապեց, գիտեք, Ղազար Փարպեցի մոտ կա այդ տեսակի նկարագրություն արեցան դաշտի։ Հազվագյուտ մի բան եմ իրալուց ասում դες, ուրեմն խնդրեմ, ծառեր, անտառ, լիճ, լեռ, ինչ կապ ունի դա մարդկանց հետ։ Դրանապես մտովի նույնիսկ, ասենք թե, ուրեմն ես ուզում եմ ասեմ, որ ազգային լանդշաֆտը, որպես ինքնություն, ինչ որ մեկը պետք է հնարեր։ Այսինքն, այն որ դուք ասում եք հայկական լանդշաֆտ, ուրեմն մեկը պիտի ասեր, չէ, ասենք ֆրանսիական լանդշաֆտ, որ հետո մենք վերցնենք, ասենք հայկական լանդշաֆտ։ Ինչ որ մեկը գյուտ պետք է աներ։ Ուրեմն այդ գյուտարարի անունը Ջոն Կոնստեբլը։ Ով ոնց որ ասում են, ասենք շատ արվեստաբաններ, Անգլիան նկար է վերածեց։ Ուրեմն եւ ինքը, ասենք թե այդ հետարքիր բան արեց, էլի, ասենք բնապատկեր էր անում եւ ասում էր դա ազգային զգացմունքների արտահայտությունն է։ Չգիտեմ, Հիպոլիտենի տեսություն հիշում եք, որ կլիման կապված է, չգիտեմ, արվեստի ոճի հետ եւ այլն։ Եվ այդ առումով ինքը Կոնստեբլը ստեղծեց փաստորեն մի բան, ոչ թե պարզապես ազգային, ոչ թե բնանկար, ոչ թե պեյզաժային նկար, այլ ազգային պեյզաժ։ Եվ իհարկե ասենք թե դա հատկապես ազդեց ամերիկացիների վրա առաջինը, որտեղ ավելի լավ էին ծանոթ, անգլիական արվեստի միջոցով ցամաքային Եվրոպայում քիչ էին հետաքրքրվում։ Օրինակ ռեգիոնալիստները Ամերիկայում տիպիկ օրինակը ամերիկյան նացիոնալիզմի արտահայտության։ Տեսեք ինչքան տենց ամերիկյան բնապատկեր է էլի տիպիտալ։ Եվ իհարկե ասենք թե իհարկե ազգայնականությունը հենց որ սկսեց զարգանալ, Կոնստեբլը դարձավ մոդել, որ օրինակ ասենք թե եկեք մենք էլ հալկական ազգային բնապատկեր ստեղծենք։ Ուրեմն իհարկե ասենք թե Կոնստեբլը մնում է երևի ամենահայտնի ոնց են ասում այդ որ ասեն ազգային իկոնա, չէ՞, կամ չգիտեմ նկարիչների պանթեոն ազգային, ոչ թե կնայեն խուլիգաններ, ազգային։ Ուրեմն եւ այդ առումով շատ հետաքրքիր է, երկե հարկավոր է հասկանալ, որ օրինակ 18-րդ դարում անգլիական գրականությունը ամենաառաջավորն էր։ Չնայած ասենք նկարչությունն էլ երևի, որովհետև օրինակ ասենք թե անգլիական էսթետիկան, շոտլանդական ավելի շուտ, բանն ամենազարգացածն էր, գրականությունը առաջին անգամ, որ ասում ենք ժամանակակից գրականություն, ժամանակակից գրականության առաջին ուղղությունը դա սենտիմենտալիզմն էր։ Ասենք Պամելա Վեբը բան եւ այլն, եւ սենտիմենտալիզմը շատ կարեւոր է, որը համարում են, որ նախորդել է ռոմանտիզմին, անգլիական ռոմանտիզմն էլ, երբ գիտեք, ամենահետաքրքիրն է, որտեղ միջև հիմա էլ կնայեք իր ազդեցությունը շատ ուժեղ է, չէ՞։ Վամպիրների մասին կինոներ սիրում եք, կամ Ֆրանկենշտեյնը, կամ այդ ուրիշ բանները, կամ ասենք այդ շոտլանդական լճային պոեզիան եւ այլն, դա ամբողջը ինչու ապշատես լճակ։ Միջև հիմա էլ Շոտլանդիայում բոլոր լճակները սենց ապշատ վիճակում են։ Որտեղ կնես բանաստեղծներ, չգիտես ինչու իրանց հավանից։ Կոնստեբլը բան կլիներ, եթե ինքը
իսկապես լավ նկարիչ չլիներ։ Իսկապես լավ նկարիչ չլիներ, որովհետև օրինակ ձեզ ոնց բացատրեմ էլի ինքը ջութերը արել է նկարչության ասպարեզում։ Այդ իր մթնոլորտային էֆեկտներն են, որ դուք նայեք իր նկարներին, իրականում դուք հասկանաք, որ այնտեղ ավելի կարևոր է երկինքը, քան թե բանը, որտեղ լույսը իր համար ամենակարևոր էֆեկտներից մեկն է։ Եվ իհարկե սա բանը ազգային նկարիչ։ Ուրեմն էսի խոտի սա է կոչվում։ Պատկերված է Անգլիայում, սա անգլիական բնապատկերն է իր հետ ամպիկներով, մթնոլորտով եւ այլն։ Անգլիացի զինվորներ են, հայրենասեր զինվորներ են, ինքան հայրենասեր, որ պիտի գնան բան, այդ Ֆրանսիայում մեռնեն։ Եվ այս նկարը երևի կոնստանտինոպոլի ամենահայտնի նկարներից է։ Հիմա անցնենք հայկական պեյզաժային նկարչության։ Այսինքն, այստեղ այդ փոխադարձ կապը գոյություն ունի իդեոլոգիայի եւ նկարչի աշխատանքի միջեւ։ Panos Terlemezia. Ну, si pensare, այստեղ, ну, ես էլ հասկանում եմ գործարնը։ Էսի Բաշնջաղյանն է, հայտնի գրող Գևորգ Բաշնջաղյանն է, որտեղ ինքը, չգիտեմ էլի ասենք, հետաքրքիր բանն է, որ ինքը նույնքան հայտներ իր ժամանակի, դե հիմա գուցե իր այդ պատմվածները ու վիպակները այդքան չեն սիրում, բայց ժամանակին հրճակված էր ու ոնց էր ատում բանին Սարյանը նկարել չգիտի։ Հա, դե գիտեմ, որ չգիտի։ Հա? Հա, իհարկե։ Այո, այդտեղ կա։ Ու շատ հետաքրքիր է, ասենք ժողովածու կա, Բաշնջաղյանի օդվածների, ու այնտեղ գրած է, ոնց կարող է մարդը չի կարող կարգին լեռ նկարել, իր նկարիչի համար։ Ну, Եղիշե Թադևոսյան, իհարկե, եւ իհարկե ասենք թե ուշադրություն դարձեք, ասենք այս դաշտերը, բաներն, կոնստեբլները սիրում, որ այնտեղ ասենք պստիկ յուղական եկեղեցիներ լինեին, այնտեղ գառնուկներ, կովիկներ եւ այլն, որ այսինքն այդ յուղական իդիլիան իր համար բան էր, էլի ասենք, այդպես շատ հաճելի երևույթ էր։ Ну իհարկե ասենք մոդեռնիզմը գալիս է եւ այդ ամբողջ ասենք այդ բանը իդիլական ասենք թե այդ կոնստեբելյան այդ մթնոլորտը ջարդումը այ գոլորշին արդեն չկա, բայց իհարկե ասենք գալիս է մի մոտեցում, նո մարդեր ես երկու այդ կոչվում է ազգային ֆորմալիզմ, ով որ սովորել է Վարդան Ազատյանի մոտ հասկանան, չսնակում, կամ ազգային մոդեռնիզմ, նո ես կամ բացատրել չտու օրինակ ես թվում արդեն դուք հասկացաք, որ պեյզաժը չի կարող չեզոք լինել։ Ինքը միշտ դեկոնստրուկցիա է պետք է ընդհանրվել։ Հարցը ինչ է, որ այսօր արգելված է պեյզաժ նկարել։ Այսօր արգելված է անխելքորեն պեյզաժ անել։ Միշտ նկատի ունենալ, որ միշտ պեյզաժային քար նկարեք, լիճ նկարեք, ինք գաղափարապես իմաստներով հագեցած երևույթ ալիս։ Եվ իհարկե շատ կարևոր է, նու ես մի նկարի անունը չեմ գրել, բայց երև գիտեք իր անունը։ Այն մեկի, որ անունը գրած չի։ Կշում բնանկար Ջաջորում, ով Ջաջորում եղել է։ Հա? Հա։ Նու ես էլ իր վերջին աշխատանքներից է, բնանկար խաչքարերով, էլի նորից
ոնց որ ասում են, գալիս է հաստատելու այն բանը, որ բնությունը ինքը նույնքան սոցիալականացված է, նույնքան գաղափարականացված է, ինչպես օրինակ ասենք մեր կյանքի շատ երևույթներ։ Եվ այդ առումով կարելի է պատկերացնել բնությունը մեր գիտակցության մեջ, ոնց ասեմ, մի 4 շերտ պալտո է հագել, որ հարկավոր է այդ շերտերը անել, որպեսզի տեսնես, տակը մի բան կմնա, թե կմնա համարյա ոչինչ։ Մենք խոսում էինք բնության մասին, որովհետև մենք պետք է հասկանանք, որ բնապահպանությունը իդեոլոգիական է։ Օրինակ, ինչ է կարծում, կա այսպիսի մի բան մշակութային աշխարհագրություն։ Ինքը հետազոտում է աշխարհագրությունը, ոչ թե քարտեզներ, ոչ թե ասենք թե այդ լուսանկարների միջոցով, որ սպուտնիկից են արվում, այլ ինչպիսին է բնությունը կամ օբյեկտը, ուրեմն պատկերվում գեղարվեստական գրականության կամ բանի մեջ, օրինակ գեղանկարչության մեջ։ Հիմա դու կարող եք ասել, օրինակ ասենք, երբ որ մենք կապանում էինք, ասենք դենտեղ խուստուփ սարը չնայած ասենք շատ լավ երևում էր, բայց ամեն մի տան մեջ, ասենք կար խուստուփ սարի նկարը, կամ լուսանկարը, հա? Ամեն մի համարում հյուրանոցի չէ նկատի ունել, խանութներում եւ այլն, ամենտեղ։ Հիմա հարցը առաջանում, ես որպեսզի ցույց տամ, էլի, որ օրինակ ասենք, թե դա ոչ միայն իդեոլոգիական է, այլ նաեւ նույնիսկ տնտեսական է։ Օրինակ, դուք գիտեք, որ բնանկարչություն դա տնտեսական է։ Մեկ, ուրեմն առածար հասկացանք, պարզ, ամենտեղից երևում է։ Արագածար հասկացանք, ամենտեղից երևում է։ Սևանա լիճ, բայց Սևանա լիճը միայն երկու կետից։ Նկարում ընդամենը երկու կետից։ Մեկը այդ կղզին է, իհարկե, երկրորդը շորժայից։ Ով կարող է ասել ինչու միայն շորժայից։ Այո, ապրես։ Բայց իրականում ոչ մի նկարիչ երբեք չի փորձել, օրինակ ասենք թե ամբողջ այդ պերիմետրը անցնի։ Լավ, որ ապրես, իսկ հիմա կարող ես ինձ հիշել, էլ ինչ, էլ որտեղ կան նկարիչների հանգստյան տներ։ Դիլիջան, ուրեմն անպայման հայ նկարիչները պետք է նկարեն պարզ լիճը։ Մյուս ոչ պարզ լճերը ուրեմն չեն նկարելու։ Էլ որտեղ կան։ Չէ, չէ, դե չգիտեմ, լավ։ Ուրեմն այդպիսի տուն կար, բացի շորժայից Դիլիջանից, օրինակ բյուրականը։ Դրա համար օրինակ ասենք թե բյուրականը այն գյուղն է, որ ամեն շատ նկարված, այդ աշխարհագրության մասին, որ մենք խոսում ենք, պետք է հասկանանք, որ ասենք թե այդ մարդու պրակտիկ գործունեությունը, բանը այնպես չի, օրինակ ասենք թե ամեն սար, ամեն քար, օրինակ ասենք թե պլեները տանում էին միշտ մի տեղ, ոչ թե ամեն անգամ տարբեր տեղեր։ Ուզում եմ ասել, որ այդ բնապատկերի ընտրությունը, որ նկարիչի կատարումը, գաղափարական է։ Ես հիմա, որ կանցնեմ այդ երկրորդ թեմայի, իրականում իմ կարծիքով այսպեսի մի հատ լավ գիրք կա, Թիմոթի Մորտոն, ինքը ուշում է ինչպես մտածել էկոլոգիապես։ Եվ ասում է, այս գրքում դուք չեք գտնի թվեր, տեղեկություններ եւ այլն։ Ինքը ասում է դրանք փաստեր չեն, դրանք ֆակտիոիդի, փաստանմանություններ են, հասկանում եք, որտեղ ավելի կարևոր է ոչ թե ես դες ասեմ, օրինակ ասենք թե որտեղ է ջուրը կեղտոտված, որտեղ է հողը կեղտոտված, այլ ասեմ ինչպես է մարդը մտածում բնության եւ էկոլոգիայի մասին։ Խնդիրն այն է, որ
օրինակ ասենք թե ամուսարի պահպանության գաղափարը ոչ թե էկոլոգիականն է, այլ հայրենասիրական, որտեղ լոզունգը, եթե հիշում եք, սար պիտի մնա։ Լոզունգը հիմնական։ Այսինքն ամուսարի գաղափարի մեջ սար պիտի մնա, ամուսարը պիտի մնա, թե սար պիտի մնա, հիմնական լոզունգը իրաց հետ է, այդ բնապահպանների։ Այսինքն ես հենց դա եմ ուզում ասել, որ օրինակ ասենք թե առաջին մասի էությունը, որ մենք ցույց տանք, որ ոնց որ օրինակ ասենք պատմությունն է, չէ, իդեալոգացված, այնպես էլ բնությունն է իդեալոգացված։ Եվ եթե մենք խոսում ենք ամուսարի մասին, պետք է ասենք, որ այնտեղ օրինակ ինչքան նացիոնալիստ կա, դարձան բնապահպան ամուսարի կամ չգիտեմ, այս ջրվեժը որ կար, դրա պահպանության ժամանակ։ Նացիոնալիզմը և օրինակ ասենք թե չգիտեմ էլի, այո, որովհետև օրինակ ասենք Ադոլֆ Հիտլերը երբ որ եկավ իշխանություն, այո, ինքը ասեց, որ հարկավոր է պահպանել և պաշտպանել գերմանական բնությունը։ Եվ չի կարող մեր բնությունը ցավը տանը։ Հող և արյուն, հողը, կարճ ասած, և արյունը անհնարին է իրարից տանանջատել։ Մենք պետք է պաշտպանենք բնությունը, ոնց որ պաշտպանում ենք, սպասի եկներեր, մենք նույնքան պետք է պաշտպանենք բնության մաքրությունը, որքան որ մեր արյան մաքրությունը։ Եվ այդ սոր հիտլերյան գաղափարները այդ արյան և ուրեմն բնության մաքրության այսօր շատ ակտուալ է։ Դրանից 12,000 տարի առաջ մարդը կարելի ասել ոնց որ բոլոր կենդանիները, այսինքն կովերը, ոչխարները, չգիտեմ առյուծները, չգիտեմ ուրիշ բաները։ Այսինքն ինքը բնական էակ էր, ինչպես մյուս, եւ իր գոյությունը պահպանում էր ինչպես մյուս բնության արարածները, այսինքն հավաքչություն, որդորդություն եւ այլն։ 12,000 տարի առաջ մարդը սկսեց զբաղվել հողագործությամբ եւ շատ արագ բնությունը սկսեց փոխվել։ Այսինքն անտառները սկսեցին կտրել, վերածվել վարելահողերի կամ արոտավայրերի եւ այլն, եւ դա շարունակվեց 12,000 տարի, որ ընթացքում իհարկե մարդը փաստորեն երկրի տարածքի մի զգալի մասը վերածեց իր համար գոյության պահպանության ձև։ Մյուսը դա էկոլոգիական ճգնաժամի երկրորդ փուլը, որտեղ մենք չենք համարում դա էկոլոգիական ճգնաժամը, բայց իրականում դա էլ է էկոլոգիական ճգնաժամ։ Դա արդյունաբերությունն էր, որտեղ արդյունաբերությունը երբ որ սկսեց զարգանալ 19-րդ դարից սկսած երևի, ջուրը, հողը եւ այլն սկսեցին աղտոտվել։ Եվ իհարկե ասենք թե այսօր ամենին կարևորը դա գիտեք կլիմայի փոփոխությունն է։ Թե ինչ բան է կլիմայի փոփոխություն, դա ինձ ասեմ ձեզ դա այդքան էլ հասարակ բան չի էլի, որտեղ կլիմայի փոփոխության մեջ բանն է գործում է կույտի էֆեկտը։ Օրինակ գագիկի ավտոմեքենան ինչ-որ CO2 արտահանում։ Դա կարող է ազդել բնության վրա, ոչ։ Երկրորդը մեքենան, երրորդը, չորրորդը եւ այլն, մինչեւ միլիարդ երրորդը։ Անհասկանալի է։ Չէ՞, թիվը, որտեղ որ այդ ազդեցությունը կլիմայի վրա սկսում է, որտեղ որ չի սկսում։ Դա կոչվում է կույտ։ Այսինքն ինքը բանն է, ասենք
5 հատ քարը, բայց երբ ասենք թե այդ քարերի քանակը այնքան որ դու արդեն քանակ չգիտես, ասում ես դա քարերի կույտ է կամ բան։ Հա։ Այդ առումով երկրորդը ինքը կլիմայի փոփոխությունը այնպիսի օբյեկտ չի, ոնց որ օրինակ ասենք աթոռը կամ ծառը, որովհետև իրան ընկալելը ինքը ոնց ասեմ հիպերօբյեկտ է, ոնց որ ասում են էկոլոգները, ինքը տարածության մեջ չափից ավելի մեծ է, որպեսզի մեր գիտակցությունը կարողանա ընկալել։ Ինքը ժամանակի մեջ չափից ավելի ձգված է, որպեսզի մեր մտածողությունը կարողանա ընկալել։ Եվ դրա համար, թե խոսում ենք էկոլոգիայի մասին, մենք պետք է անդրադառնանք այն մարդկային գիտակցության մասին պետք է խոսենք, որովհետև էկոլոգիական ճգնաժամը դա կապված է, դա հենց մարդկային գիտակցությունն է։ Այդ առումով։ Ուրեմն, եւ այդ առումով մենք հակված ենք համարելու, նորից եմ կրկնում, որ իբրև թե էկոլոգիական ճգնաժամը դա հասկացությունն է, որ ծնվել է 20-րդ դարի վերջին եւ շատ ավելի, այսպես առաջատարադարձել 21-րդ դարում։ Ոչ, դա այդպես չի։ Իմ մենք ասենք, ուրեմն նախ եւ առաջ, եթե դուք հիշում եք, այստեղ նշված է, որ այսօր աշխարհի դեմքը որոշողը դա ժամանակակից գիտությունն է եւ ժամանակակից տեխնիկան ու տեխնոլոգիաները։ Ժամանակակից գիտությունը դա այն գիտությունը չի, որ օրինակ մենք ստանոթան, այսինքն դա իսլամի գիտությունը չի, դա չինական գիտություն չի, դա հնդկական գիտություն չի։ Դա արևմուտքի գիտությունն է։ Արևմուտքի տեխնոլոգիայի իդեան, տեխնիկայի իդեան արևմուտքի իդեան է։ Այլ ոչ թե, այսինքն չինացին էլ ունի տեխնոլոգիաներ, բայց իր հայացքը տեխնոլոգիայի, տեխնիկայի կամ գիտության վրա տարբեր է եվրոպական հայացքից։ Ուրեմն մենք պետք է հասկանանք, թե ինչն է այդ ամեն ինչ, ինչ հայացք է դա, ինչ մտածողություն է դա, արդյոք ինքը կապ ունի էկոլոգիական ճգնաժամի հետ։ Եվ Գարեգին բն մեղավոր է, որ օրինակ ասենք թե կապանի հողերը բոլորը աղտոտված են։ Թե կապ չունի Գարեգին բնն էսական։ Երբ որ համատում ենք 1000 թվականի Եվրոպան իսլամ աշխարհի հետ, տեսնում ենք բարեկեցիկ իսլամի աշխարհ եւ բավականին ողորմելի վիճակով գտնվող Եվրոպա։ Չգիտեմ ինչն է պատճառը, գուցե հենց այդ է, որ ողորմելի վիճակում էր գտնվում, բայց Եվրոպայում կարևոր ուշադրություն դարձեց հատկապես հյուսիսային երկրներում տեխնոլոգիաների վրա։ Մոտ 1000 թվականին, դարապես ավելի ճիշտ ասել 800 թվականին, ուրեմն սկսեց օգտագործվել ջրի էներգիան արտադրական գործընթացներում։ Ոչ միայն հացահատիկ աղալու, այլ նաև ուրիշ գործողություններ կատարելու։ Քամու էներգիան ուրեմն սկսում է կարևոր դեր կատարել նույն հյուսիսային Եվրոպայում 12-րդ դարի վերջին։ 13-րդ դարում ուշադրություն դարձրեք, որ մինչև 12-րդ դարը, եթե համատում ես բնագիտական աշխատությունները, դուք տեսնում եք, որ օրինակ ասենք թե մինչև 12-րդ դարը ով էր ամենախոշոր մաթեմատիկոսը, ով է հիշում, աշխարհում, բժիշկը գիտեք Ավիցեննա, Իբն Սինա, հա, Օմար Խայամը ներեք ոնց կարող է չիմանալ, ինքը խոշոր մաթեմատիկոսն է համարվում, միջնադարյան իսլամի մեջ եւ այլն, բայց 13-րդ դարից սկսած եւ եվրոպացիները շատ տարօրինակ ձևով էին անում, վերցնում էին ինչքան բան կա իսլամի մեջ բնագիտության մասին գրքեր կա թարգմանում էին, պատկերացրեք այն աշխանի, որ պահպանվել է լատինական թարգմանություններ, բայց արաբական բնագրեր չկան։ Եվ այդ առումով կարելի է ասել, որ
այդ խորհրդանշական պահը որ կա, դա 13-րդ դարին վերջին հայտնվեց այդ կշռաքարերով այդ բանը, ժամացույցները։ Իսկ դա գիտեք ինչ նշանակում, որ սկսվեց դրանով ավտոմատիկայի դարաշրջանը, դա առաջին ավտոմատ սարքն է ժամացույցը։ Տեխնիկա Եվրոպան չունենալով այդքան ռեսուրսներ կամ բարենպաստ, չէ, բաներ, տեղեր, բան է անում։ 15-րդ դարում հանկարծ Եվրոպան, ասենք, որ թշնամական մանր-մունր պետությունների հավաքածու էր, մանր-մունր, այդ մանր-մունր պետությունները ուրեմն սկսում են նվաճել ողջ աշխարհը։ Գաղութ, ոչ միայն նվաճում են, գաղութացնում են և թալանում։ Այդ թալանելը շատ կարևոր է, որովհետև, ասենք, պետք է հասկանալ, օրինակ ասենք, լավ ինչու են թալանում, ինչ մտածողություն է դա։ Եվ այստեղից ես ուզում եմ ասել, որ եթե մեզ թվում է, որ միայն կապիտալիզմի դարաշրջանում է Եվրոպայի գերազանցությունը, ապա ոչ։ Ինքը իր արմատները գնում են միջնադար, միջնադարյան սխոլաստիկա, միջնադարյան աստվածաբանություն։ Ես բացատրեմ տարբերություն, այո։ Ուրեմն, նախ եւ առաջ մշակույթ բառը ծագում է մշակել բառից, որ կապված է հող մշակելու հետ։ Եվ պետք է ասեմ ձեզ, որ հին Եվրոպայում, այսինքն մինչև 7-րդ դարերը, հյուսիսային Եվրոպայում, ուրեմն հողը մշակում էին երկու եզով, երևի տեսել եք։ Եվ օրինակ ասենք արևելքի երկրներում, որտեղ որ կլիմայական պայմանները լավ են, կարելի երկու եզով վարել հողը։ Իրականում դրանք չէին վարում հողը, ժամանակակից իմաստով, այդ պատռում էին հողի մակերեսը։ 7-րդ դարի կեսին սկսեցին օգտագործել նոր տեսակի գութան, ժամանակակից գութան, որը ոչ միայն պատռում էր, ակոս էր անում, մյուսը, ասենք, խորացնում էր, չէ, մյուս բաննը, և մյուսը շրջում էր հողը։ Այդ որ դուք տեսնում եք, որ հողը շրջողացը, այդ փաստորեն 1200 տարվա գյուտ է հանդիսանում։ Եվ այդ ամեն ինչը փոխեց ուրեմն գյուղի հոգեբանությունը հյուսիսային Եվրոպայում։ Գիտեք չէ՞ ինչի համար կիրառեցին, որտեղ այնտեղ հողը ծանր է, կավային թաց է եւ այլն, այդպես իսկ օրինակ ասենք թե մերձավոր արևելքում հեշտ է հողը փորել, այնտեղ շատ դժվար է, էլի։ Եվ ինչ առաջացավ, ուրեմն պատկերացրեք, որ հիմա, քանի որ դա ծանր բան է, չէ, ասենք էդի, 8 եզ պահանջեց, բայց ուրեմն մի գյուղացի մի եզ ունի, մյուս գյուղացի մի եզ ունի, ուրեմն կնշանակի մեկը 3 եզ ունի եւ այլն, ուրեմն հողը վարելու համար պետք է միավորվել։ Ուրեմն առաջ, մտածողության փոփոխությունն եմ էլ ուզում նկատեք, առաջ ամեն ինչ որոշում էր, դե գյուղը, քանի որ համբանք է, ուրեմն բոլորը մի հեկտար հող ունեն։ Հիմա արդեն ոչ թե քո հարստությունը որոշում է որքան հող ունես, այլ քանի եզ ունես։ 3 եզ ունեցող ավելի շատ, ուրեմն եկամուտ կստանա։ Ինչքան է։ Որտեղ եզն է որոշում այդ վարելահողի մեջ իր բաժինը։ Եվ այդ նոր գութանը փոխեց ուրեմն մտածողությունը։ Այստեղ գրված է նախկինում գյուղը բնության մի մասն էր, հիմա դարձավ նրա շահագործողը։ Եվ շատ կարևոր է, որ այդ գութանը յուրահատուկ է միայն Եվրոպայում։ Այդպիսի ագրեսիվ ձևով գյուղատնտեսություն աշխարհի ոչ մի երկրում չի եղել։ Ագրեսիվ, ուրեմն հողօգտագործումը, ուրեմն եվրոպական գյուտը։
Եվ մի լավ ուրեմն փիլիսոփա, ճիշտ մշակութաբան, ուրեմն ժամանակակից տեխնոլոգիան բնության հանդեպ իր ողջ անողոքությամբ մեծ մասամբ ստեղծել էին հենց հյուսիսային Եվրոպայի այդ գյուղացիների ժառանգների կողմից։ Այսինքն ոչ միայն գոթանն են հնարել, այլ անողոքությունն են հնարել բնության հանդեպ։ Հա, Հոլանդիայի Գերմանիայի մասին է խոսքը գնում։ Եվ մտածողությունը փոխվեց, օրինակ ասենք թե պատկերագրության մեջ վերցնենք 9-րդ դարի կեսից մինչև 9-րդ դարը ուրեմն այդ որ կային օրացույցները շատ տարածված երևույթ, այնտեղ պատկերում էին, ասենք, չգիտեմ, ասենք ամառը մի տեքնոջ ձևով, չգիտեմ, ձմեռը մի պապի ձևով եւ այլն, բայց բանը օրացույցների բովանդակությունը փոխեց, այսինքն ամառը ինչ-որ պերսոնաժ է, բանը, ամառը տառեր են կտրում, գարնանը հող են բանանում, կարճ ասած աշնանը խոզ են մորթում, այսինքն ինքը դարձավ տենց ագրեսիվ էլի բովանդակություն ձեռք բերեց, սիմվոլիկ բովանդակությունը դարձավ այդպես գործնական։ Հա, լավ։ Ուրեմն մարդու հարաբերությունը բնության հետ որոշում է այն բանով ինքը ինչ է մտածում իր սեփական բնույթի եւ իր ճակատագրի մասին։ Իսկ ինքը ինչ է մտածում իր կյանքի էության եւ ճակատագրի մասին, այդ գիտելիքը նրան տալիս է կրոնը։ Պետք է ձեզ ասեմ, որ օրինակ ասենք մենք հավատում ենք առաջընթացին, բայց որտեղից է հավատը։ Ուրեմն հավատը պետք է գա հավատի մեջից։ Իսկ հավատների ամբողջությունը դա կրոնն է։ Եվ այդ առումով մենք պետք է հասկանանք, որ այդ առաջընթացի իդեան չի կարող գոյություն ունենալ, ասենք Հնդկաստանում կամ Չինաստանում։ Կարող է գոյություն ունենալ միայն հուդայա-քրիստոնեական այդ միջավայրում։ Եվ այդ առումով չնայած մենք օրինակ հիմա աթեիստ ենք Եվրոպայում էլ մարդկանց մեծամասնությունը աթեիզմ է, բայց այդ մտածողության այդ գաղափարները աշխարհիկացված է, բայց դա չի նշանակում, որ այդ գաղափարները մտածողության փոխվել են։ Ուրեմն մենք պետք է հիմա ասենք ինչն է քրիստոնեության առանձնահատկությունը, ինչով է ինքը տարբերում մյուս կրոններից կոնկրետ բնության մասին, ասենք, վերաբերմունքի մեջ։ Նախ եւ առաջ Գագիկին հիշեցրեց հունահռոմեական ժառանգությունը, որ կարևոր նշանակություն ունի։ Կա հունահռոմեական ժառանգությունը կարևոր դեր է կատարում, բայց կան էական տարբերություններ։ Հունահռոմեական մտածողությունը ցիկլային ժամանակի ուրեմն իդեայի վրա է հիմնված, որ իրանք ասենք թե դուրս էին բերել, օրինակ ասենք այն բանից, որ արեգակը չէ, կամ լուսինը չէ, անդադ վերադառնում են նույնը։ Շատ կարևոր է, որ օրինակ Արիստոտելն ասում, որ դուք հիմա չեք որ ասում, հարցնում եք, թե աշխարհի սկիզբը երբ է եղել, դա հնարավոր չի։ Աշխարհը միշտ կա եւ ամեն ինչ կրկնվում է։ Հա։ Օրինակ հնդկական առասպելն էլ գիտեք, էլի ցիկլային ժամանակի հիմա վրա։ Ну, նախ եւ առաջ դա առողջության պատմությունն է, դա շատ հետաքրքիր է։ Որովհետեւ աշխարհը կամ ոչ ոք չի ստեղծել, ինքը միշտ կա, կամ ինչ-որ մեկը ստեղծել է։ Ուրեմն Աստված հիշում եք, ստեղծեց մութը ու լույսը, հետո երկիրը, մոլորակները, բույսերը, կենդանիները, հերթականությամբ 6 օր մարդը չարչարվել է։ 6-րդ օրը ստեղծեց Ադամին, հետո մի քիչ մտածեց, որ դա ճիշտ չի, մարդը մենակը պետք է մի հատ բան անել,
կին տալ իրեն, ամուսնացրեց Եվայի հետ, եթե հիշում եք։ Աստված ստեղծեց կենդանիների, բայց իրքան հիշում եք բանը, անուններ չէր տվել։ Պրստինյան պետք չէր օրինակ ասենք, թե շանը ասել, դու շուն ես, ինք ասում էր, հեյ, շունը գալիս էր Աստծու մոտ։ Այդ կարևոր պարտականությունը կենդանիներին անուն տալը, ուրեմն ինքը տվեց մարդուն։ Ես ասում եմ, դա դուք հասկացեք ինչքան տարօրինակ պատմություն, այլ մենք քրիստոնյա ենք, մտածում ենք, որ դա բնական բան է։ Աստված ուրեմն իր ստեղծածը տրամադրեց մարդուն եւ պլանավորեց բացառապես մարդու օգտի համար։ Եվ մարդը իհարկե պետք է ղեկավարեր աշխարհը։ Գիտեք ինչի համար։ Չնայած ինքը հիշում եք ոնց մարդուն ստեղծեց։ Կավից ստեղծեց, բայց ստեղծեց իր պատկերով, իր նմանությամբ ստեղծեց։ Այստեղ շատ կարևոր բան է, քանի որ մարդը Աստծու նման է, ինքը Աստծու նման տրանսցենդենտալ է։ Այսինքն իր մարմինը իհարկե աշխարհում է գտնվում, քանի որ կավից է, բայց հոգին այն աշխարհում է։ Դրա համար հավերժ է, էլի, տիպտավը։ Ну и յուրալից ասեմ ձեզ զրադաշտականության մեջ էլ այդպես, եթե հիշում եք, այնտեղ էլ կա տրանսցենդենտալ ուրեմն աշխարհ, այսինքն ի տարբերություն ասիական կամ աֆրիկյան կրոնների, ինքը հաստատեց մարդու եւ բնության դուալիզմը։ Եվ քրիստոնեությունը պնդեց, որ Աստծու կամքը հենց այնպիսին է, որ մարդը շահագործի բնությունը իր նպատակների համար։ Ծառը ուրեմն աճում է, որ իրեն կտրեք։ Հիշում եք ավետարանի մեջ ինչ արված, ասված, այն թզենու մասին, որ բեր չէր տալիս։ Թզենին, որ բեր չի տալի, հարկավոր է կտրել։ Հասկանալի է, բանն էլի։ Բայց այստեղ հունահռոմեական իրականության հետ որ համատում ենք, դա իհարկե ասենք թե մեր մոտ է պահպանված, սարերը, ծառերը, չգիտեմ, աղբյուրները եւ այլն ամենը ոգի ուներ։ Այսինքն այնտեղ նայադներ, չգիտեմ, ֆավներ եւ այլն։ Հիմա չեկա ծառերի պաշտպանում կամ լեռների պաշտպանում քիչ իմաստը։ Նո օրինակ հետարանսական Հայաստանում բան էր։ Լեռները երկու սեռ ունեն, արական եւ իքական։ Մասիս իքական սեռը է, արագածը արական սեռը։ Ինչպես անունը ուշ։ Արայի սարը արականն է, Շամիրան սեռը իքական եւ այլն։ Ուրեմն դու չես կարող ծառը կամ անտառը կտրել։ Նախ առաջ ուրեմն այդ անտառի ոգու բարեհաճությունը պետք է ձեռք բերես։ Ինքը պետք է թույլ տա։ Եվ բացի դրանից ոչ միայն թույլ պետք է տա, դու պետք է հոգ տանես, որ հանկարծ ասենք թե այդ դևը գենիուսը։ Այդ բանը այդ ոգին, որ ասենք աղբյուրի բաններ, ոգիներ, կոչվում է գենիուս լոկի, տեղի հանճար։ Ну, գենիուս նաև նշանակում է, եթե դա բանն է, լատիներեն։ Ուրեմն գենիուսը հինարեն կլինի դայմոն։ Երբ որ բան արեց, քրիստոնեությունը եկավ, ինքը սկսեց պայքարել դեմոնների դեմ, կամ հունարեն դայմոնների դեմ։ Գյուղացին ասում էր, բանը, այս աղբյուրը դայմոն ունի, վայ, քրիստոնյա սուրբը գալիս էր եւ այդ խեղճ դայմոնին սպանում էր։ Կամ ասենք անտառում ինչ-որ դայմոն կար գնում էր, անտառի դայմոնին էր վարի տալիս եւ այլն։ Հալածում էր, հա, տենց սուրբ ջրով, խաչով մնով։ Ну, կարար ընդհանրապես վերջներ անտառը վառել, որ դայմոնը գներից ոչ չանար։ Ուշում շատ դաժան պայքարեր են մղում այդ բանը, սրբերը շատ նենց դաժան պայքար են մղում բնության դեմ, որ բնությունը պաստորը լեցուն էր դևերով, դայմոններով։
Այլ ոգիներ, որոնք ապրում են բնական իրերի մեջ եւ նախկին բնությունը պաշտպանում են մարդուց, անհետացան։ Հաստատեց մարդու արդյունավետ մեն իշխանությունը հոգեվորի նկատմամբ։ Սրանից հետո ուրեմն ծառը չի կարող հոգի ունենալ կամ ոգի։ Միայն մարդը կարող է ունենալ։ Նույնիսկ դելֆինը չի կարող ունենալ, չնայած ասենք մեծ ուղեղում է կամ։ Պես գիտեք, ժամացույցը հնարվել է ոչ թե Բյուզանդիայում, այլ Եվրոպայում։ Ինչու՞, որովհետև քրիստոնեությունը բարդ կրոն է եւ բազմաթիվ ճյուղավորումներ ունի, որոնցից մեկն էլ օրինակ ասենք հայ առաքելական աղանդն է, լավ։ Եվ հիմա պետք է մենք հարց տանք, որ օրինակ ասենք քրիստոնեական այդ տեքստերը կարելի է տարբեր ձևով մեկնաբանել։ Ուրեմն ինչու Բյուզանդիայում տեխնիկայի զարգացման վրա ուշադրություն չդարձրեցին։ Հույները հավատում էին, որ մեղքը բանականության կուրություն է, եւ որ փրկությունը պետք է փնտրել ներքին լուսավորության եւ ուղղափառության մեջ, այսինքն մաքուր մտածողության ոլորտում։ Լատինների մոտ, ուրեմն լատինական քրիստոնեության մեջ, կաթոլիկ քրիստոնեության մեջ, ուրեմն իրենք այլ ձևով են մտածում։ Իրենք համարում են, որ մեղքը բարոյական չարիք է, այլ ոչ թե իմացության, հասկանում եք։ Բարոյական չարիք է։ Եվ հետևաբար ուրեմն մարդու փրկությունը ճիշտ վարքի մեջ է։ Ուրեմն շատ դա նշանակում է, որ քանի որ խոսքը գնում է բարոյականության մասին, ազատ ընտրություն չէ, ուրեմն լատինական հավատը վոլունտարիստական էր, այսինքն հիմնվում էր կամքի սկզբունքի վրա։ Այսինքն կամքն է մեզ, որ կարճ ասած բարին ենք ընտրում, ոչ թե չարը։ Հույն սուրբը մտածում էր, արևմտյանը գործում։ Եվ այդ առումով այդ լատինական քրիստոնեության գործնական բնույթը բերեց նրան, որ բնության նվաճումը ուրեմն ավելի նպաստավոր էր լատինական քրիստոնեությունում, քան թե բյուզանդական։ Ուրեմն շատ կարևոր է, որ օրինակ այսպիսի մի բան, որ մենք պետք է ասենք, ինչպես է, ինչ է մտածում, ուրեմն այդ Հռոմի պապերը, կաթոլիկոսները, պատրիարքները բնության մասին, դա շատ կարևոր է։ Ինչու՞։ Ինչ է նշանակում, որ օրինակ ասենք, թե պետք է Հռոմի պապը մտածի բնության մասին։ Բնությունը ստեղծված է Աստծո կողմից։ Ուրեմն բնությունը, որ մենք տեսնում ենք, իր մեջ կրում է Աստծո մտածողությունը։ Ուրեմն եւ հիմա պետք է մտածենք, իսկ այդ ստեղծվածը ոնց է էլի արտա, ոնց ենք նայում ենք ծառերին, չէ՞, եւ տեսնում ենք Աստծո մտածողությունը, ոնց ենք տեսնում։ Ուրեմն վաղ միջնադարում եւ հետո Բյուզանդիայում եւ ուրիշտեղ այդ ամբողջը սիմվոլիկ են տեսնում։ Օրինակ ասենք, որ տեսնում եք մրջյունին, ինչ եք մտածում, կամ մեղվին։ Այո, աշխատել եւ այլն ժրաճը։ Իսկ եթե կրակ եք տեսնում, դա նշանակում է հոգու սիմվոլ, պետք է ձգտես Աստծուն։ Ոնց որ կրակը վերա չէ ձգտել։ Եւ այլն։ Ուրեմն լատինական ուրեմն քրիստոնեության մեջ այսպիսի եւ իհարկե ասենք թե կա 6 օրյան բարձրակեսարացու որ հայերը թարգմանել են եւ ինքը բան այդ բնության աստվածաբանության օրինակը եւ իհարկե միջնադարյան բոլոր գիտնականները մինչեւ 19-րդ դար բոլորն էլ իհարկե աստվածաբաններ են։ Օրինակ Գալիլեո Գալիլեի մասին գիտեք, որ այդ ամբողջ իրան ինչ էին ուզում բան անել, վառել խարույկի վրա։ Եթե ինքը կներես խելոք իր գործով զբաղվել, այսինքն աստղադիտակներով, չգիտեմ, տարբեր տեսակի փորձերով, իրենով ոչ ոք չէր հետաքրքրվի։ Բայց Գալիլեո Գալիլեի որոշեց, որ ինքը մեծ աստվածաբան է,
ու սկսեց տարբեր տեսակի մտքեր արտահայտել։ Միջև որ չստեպեցին ասին, լսի դու տգետ մարդ ես, հերիք աստվածաբանության մասի խոսես։ Ինքը Նյուտոնը, մեկ ուրիշ օրինակ, կամ Լայբնիցը, իրենք բնագետներ չէին, իրենք տեսնում են, որ իրենք, ոնց ասում, էդի իրենց աստվածաբանության պրոստը մի փոքր տեղն էր, էլի։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ լատինական աշխարհում բնագիտությունը ոչ թե սիմվոլիկ էր, այլ իրենք հետաքրքրվում էին բնությունը ինչպես է կազմակերպված եւ ինչպես է գործում։ Համաձայն իրենց վոլյոնտարիստական կամային ուրեմն աստվածաբանության։ Ուրեմն մտածել, ուրեմն այս առումով աստվածաբանության տեսակետից հետևել թե Աստված ոնց է մտածում։ Եվ բնության մասին էլ, օրինակ ասենք, թե Աստորեն մինչև 19-րդ դարը մարդիկ մտածում էին ոչ թե իրենք գնում են ճանաչեն բնությունը, իրենք գնում են ճանաչել, թե Աստված ոնց է մտածում։ Այսինքն ճանաչելով բնության օրենքները իրենք ճանաչում էին Աստծուն։ Կարելի է ասել, որ ժամանակակից գիտությունը, ժամանակակից տեխնիկան այն բանի արտահայտությունն են, թե Աստված ոնց է մտածում, այսինքն քրիստոնեական այդ մտածողության բանի վրա է գնում։ Այո։ Եվ իհարկե ասենք թե երկրորդը, քանի որ իրենք այդպես են մտածում, ուրեմն իրենց համար շատ կարևոր է բնական գիտությունների եւ տեխնիկայի զարգացումը։ Ի տարբերություն մյուս կրոնների։ Շատ կարևոր է հասկանալ, որ այստեղ արտահայտվում է նաեւ մեկ ուրիշ քրիստոնեական դոգմա, որ մարդը բնության տիրակալն է։ Այսինքն այդ կարևոր քրիստոնեական դոգման, եթե չկա գիտնականի մոտ, եթե չկա ինժեների մոտ, այդ բոլոր գյուտերը արևմտյան չեն լինի։ Ուրեմն ինչ անել, էկոլոգիական ճգնաժամի ժամանակ, գիտեք, ճգնաժամի մի օրինակ, դա կորոնավիրուսն էր, COVID-19-ը, եւ մենք գիտենք, թե օրինակ ասենք մենք ճգնաժամի համար ինչ է հարկավոր են գիտնականներ, չգիտեմ, տարբեր տեսակի, որոնք դեղեր կհնարել եւ դրա միջոցով մենք կարող ենք պայքարել համաճարակի դեմ, մոտրապես այդպես։ Ուրեմն դա մի ձև է, չէ՞, էկոլոգիայի դեմ, ավելի լավ տեխնիկա, ավելի լավ գիտություն եւ այլն, բայց իրականում ես դες պետք է ասեմ, որ մարդկային մտածողությունը խորքում նույնն է մնում, մակերեսը փոխվում է։ Օրինակ, այստեղ այս հակառակ Կոպեռնիկոսի մեր համար ամբողջ եզերքը դեռ պատտվում է մեր փոքրիկ երկրային աշխարհի շուրջը։ Հակառակ Դարվինի մեր սրտի խոսքում մենք մեծ բոլորովին չենք համարում էվոլյուցիայի արդյունք։ Մենք կապիկից չենք առաջացել։ Գուցե մեր թշնամի ազգերը առաջացել են կապիկից, բայց մենք ոչ։ Ինչ է քրիստոնյան լինելը, ինչ է նշանակում։ Դա ոչ մի նշանակում է որոշակի, չգիտեմ, վարքոկանոն, այլ նշանակում է հետևյալը, որ մենք վեր ենք համարում մեծ բնությունից, ամբարտավան ենք բնության հանդեպ եւ համարում ենք, որ ազատորեն կարող ենք օգտագործել բնության ռեսուրսները մեր կմաճույքները բավարարելու համար։ Բայց միթե այդքան վատ է քրիստոնեությունը եւ այնտեղ լույսի ճառագայթն չկա։ Ֆրանցիսկոսի մասին եմ ուզում պատմել, հատկապես որ Պապի անունն ունեմ։ Ուրեմն ինքը գիտեք իր սոցիալական գաղափարների մասին, որ աղքատներին շատ էր սիրում, սոցիալական ինչ-որ իդեալներ ուներ, ինքը նաև էկոլոգիական լիքը իդեալներ ուներ։ Ինքը ուզում էր ոչ միայն դեմոկրատիա սոցիալական աշխարհում, այլ բնության հետ։ Ֆրանցիսկոսի համար մրջյունը ոչ թե աշխատասիրություն խորհրդանիշ էր, այլ եղբայր մրջյունն էր։ Այո,
Գայլը ոչ թե կներես այսենց չարության խորհրդանիշ է, այլ եղբայր գայլ էր։ Օրինակ բերենք այդ իր զարմանալի բանից, ուրեմն Ֆրանցիսկոսը քարոզում է թռչուններին։ Ասում են իբր թե մարդիկ իրան չէին լսում դրա համար թռչուններին, այդպես չի։ Երբ որ ինքը քարոզում է թռչուններին, այս բաները թռչունները ընկնում են կրոնական էքստազի մեջ, ու սկսում են թևերը թափտալու տալու։ Բանում, այդպես Ֆրանսիայի հարավում բանն մի շատ սարսափելի գայլ է հայտնվում։ Ֆրանցիսկոսը գնում է այդ գայլի մոտ, սկսում է իր հետ զրուցել, բացատրել քրիստոնեության հիմունքները եւ այլն։ Այս գայլը դադարում է գազանություններ անելուց, ուրեմն դարձավ սուրբ եւ ինքը ինքան լավ վարք դրսևորեց, որ իրեն օրնված տարածքում էլ թաղեցին, այլ ոչ թե ուրիշ տեղ։ Եվ գիտնականները ենթադրում են, որ ինքը իր մոտ ինչ-որ աղանդավորական տեսություն է ունեցել, որ կենդանիները ինչպես մարդիկ հոգի ունեն։ Քանի որ մենք Ֆրանցիսկոսին անցանք, Ֆրանցիսկոսից հետո տեղին է հիշել Յոզեֆ Բոյսին։ Ինձ թվում է։ Նախ եւ առաջ հարկավոր է հասկանալ, որ Յոզեֆ Բոյսը, ինչպես շատ արվեստագետներ, անթրոպոսոֆիայի իդեաներով էր տարված, Շտայներին, գիտեք Հայաստանում էլ Շտայները շատ պոպուլյար ուրեմն մտածող է համարվում, բայց նաև շատ կարևոր է ասել իր մտածողության առանձնահատկությունը, ոնց ասեմ դες, Վերմախտի հավատարիմ զինվոր։ Վերմախտի։ Ուրեմն ինքը 15 տարեկանում դարձել է Հիտլեր Յուգենդի անդամ, 40 թվականին ուրեմն գնացել է կամավոր կռվելու, դարձել է այս օտարչու ավելի շուտ գնդացրող է դարձել, ոչ թե օտարչու, այլ գնդացրող։ Գրիմում խփել են, իր ինքնաթիռը հայտնվել է ձների մեջ եւ այլն, այնտեղ իրեն փրկել են, իբր թե թաթարները։ Պատերազմից հետո սովորել է Դուսելդորֆի ակադեմիայում, 61-ին պրոֆեսոր է դարձել, 40-ական, 50-ական թվականներին պրիմիտիվ ոճներ, գերակշռում օրինակ ասեմ պրիմիտիվ ոճով ինչ-որ կենտրոններ էր նկարում, հանրապես ինքը շատ էր սիրում կենտրոններ, իսկապես սիրում էր եւ խնամում էր, ասենք թե, եւ այլն։ Եվ այդ առումով օրինակ կարևոր է հասկանալ, որ Բոյսի հաջողություններից մեկն էլ էր, որ ինքը այսպես հետարքիր նյութեր դրեց իր գործերի համար, սա թաղիքի կոստյումն է, բայց ասեմ թաղիքը հավանաբար մարդկության ստեղծած առաջին այդպես բանն է եղել, իհարկե, շատ հին է, նույն էլ այս գործը կոչվում է ճար, այս մյուսը, այս մյուսը կոչվում է, այս իհարկե բան է, հրաշալի գործը, ուրեմն 65 թվականի նախագիծը, գլուխը ուրեմն մեղրոքսեց, վրայից այդ բանը, և մրտմրտալով, իր շատ պերֆորմանսներ, ինքը ֆլուքսուսի բանն է եղել, իհարկե, անդամներից բանը, մրտմրտալով, տարբեր բաններ, և այլն, ես կարամ ցույց տամ այդ բանը, բայց ես թվում է Բոյսին հարկավոր է մի հատ կինո ճարել, մի հատ կինոդիտում անել։ Շատ հարուստ է, որտեղ օրինակ մասնակցային արվեստի մեջ ես բացատրեցի, որ իր ասենք թե իդեալները մանկավարժության մեջ ինչքան կարևոր են։ Ինքը ինչի համար է բացատրում ստատկացն նապաստակին իր աշխատանքները։ Ինչ արվեստ է։ Նախ եւ առաջ
Եթե դու սատկած նապաստակ հետ կարող ես խոսել, նշանակում դու շաման ես, որտեղ շամանն է խոսում մեռած կենդանիների եւ մարդկանց հոգիների հետ։ Ուրեմն շամանիզմը սա բացահայտ, հա, եւ բանն անում, ասենք արվեստի աշխարհը եւ հոգիների աշխարհը տենց շփման մեջ է դրվում։ Ինքը միջնորդ արվեստի եւ մեռածների աշխարհի միջեւ։ Դա շատ կարեւոր է։ Ինքը պարզապես արվեստագետ չի։ Ինքը համ արվեստից է հասկանում, համ էլ մեռածներից։ Դուք ծիծաղում եք, բայց ինչ կա, եթե կներես մարդ այդքան շնորհք ունի, ուրեմն բանը։ Նու ես սիրում եմ Ամերիկան սիրում է ինձ։ Այս գործը ափսոս ժամանակը քիչ է, դրա համար ես ուղղակի արագ եմ էլի մի քիչ, հա։ Բաները, այնտեղ լիքը այս բանի մեջ, պրեզենտացիայի մեջ լիքը բաներ կան, օրինակ ասենք այնտեղ ցույց է տրված այս ամբողջ պերֆորմանսի գործողությունը, թե ոնց են իրան դնում, ասենք թե շտապօգնության մեքենա, ոնց են փաթաթում թաղիքի հետ, հետո ոնց են բերում այս թաղիքի մեջ Ամերիկա, ոչ մեկ չի շփում, հետո բանը, այս ամբողջ էտապը, այսի բանը կոյոտա, որը ոչ թե պարզապես կոյոտ, գազանանոցի, սա վայրի կոյոտ է, այսինքն նոր էին բռնել։ Ինքը իր երկորվա ընթացքում կարողանում է ոնց են ասում լեզու գտնել կոյոտի։ 7000 կաղնին իհարկե ասենք շատ հայտնի աշխատանք է Կասելի ուրեմն դոկումենտայում արված։ Տեսնում եք ուրեմն Կասելի ցուցահանդեսային կենտրոնը դիմացը 7000 ուրեմն բլոկեր բազալտից ուրեմն 7000 եւ ամեն մի ինքը ասեց որ ամեն մի բլոկը կերացի եթե մեկ ծառ տնկեն կաղնի կարևոր են իր բաները իդեալները օրինակ ասենք 67 թվականին Բախում տեղ ունեցավ Բերլինում սպանվեց ուսանող ինքը ստեղծեց ուսանողական շակատ կուսակցություն եւ այլն կուսակցության պահանջը կրթականն էին ուրեմն ինքնակառավարում ուսանողների համար եւ բոլորի համար բացարձակ անվճար ընդունելություն 72 թվականին ոչ այնտեղ կոնֆլիկտ տեղի ունեցավ իր ուսանողների եւ բանի հետ ակադեմիայի հա եւ իրան հեռացրեցին հետո իրան իհարկե վերականգնեցին բայց ասած շնորհակալ եմ պետք չի ուրեմն Նոբելյան մրցանակի դափնեկիր Հենրիխ Բել գրողք այդպես իր այդ հիմնեց ազատ համալսարան ինք իսկապես ազատ էր այն առումով որ ով ուզեր երբ ուզեր եւ ասենք եւ մրցույթ չկար էլի հա բայց ամենակարևորը դա բանը իր հիմնական գաղափարները այլընտրանքի կոչ ուրեմն այդ տեսակի ինքը ստեղծագործություն ունի տպագրել է Ֆրանկֆուրտի Ռունշաու հայտնի թերթում 70 թվականին ուրեմն էսի շատ կարևոր է նորից հիշենք իսկական այլընտրակը դա ստեղծաբանը արվեստի ավանդական հայեցակարգի ուրեմն ընդլայնումն է այսինքն ինչ նշանակում ավանդական հայեցակարգի առաջին պետք է ջնջել կյանքի եւ արվեստի սահմանը որպեսզի արվեստը ընդարձակվի եւ ընդգրկի սոցիալական ամբողջովին արվեստը պետք է լինի անթրոպոլոգիական այսինքն ինքը չպիտի լինի չգիտեմ արվեստասերի համար ինքը մարդու համար պիտի լինի շատ հետաքրքիր է եւ իհարկե ասենք յուրաքանչյուր մարդ արվեստագետ է այսինքն ինքը ասում է ես արվեստագետ չեմ եթե դուք չեք համարում Գագիկ Չարչյանին արվեստագետ ուրեմն ես էլ արվեստագետ չեմ եթե իրան համարում եք արվեստագետ ուրեմն ես էլ եմ արվեստագետ նո մոտրապես այդ տեսակի պայման ադրել շատ խոր համանք էլի եւ այլն իհարկե այսինքն եւ ինքը մտցնում է սոցիալական ուրեմն քանդակ ինչ նշանակում քանդակը դա արվեստի ստեղծագործությունն է այսինքն պետք է ստեղծագործական մարդիկ
ստեղծեն սոցիալականը, ինչպես իրանք արվեստի գործ կստեղծեին։ Արվեստի գործ մենք ստեղծում ենք ստեղծագործաբար, այլ ոչ թե կներեք, չգիտեմ, տնտեսական, քաղաքական հաշվարկներով եւ այլն եւ այլն։ Հա։ Նու Եվ իհարկե ամենակարևորը, որ ասենք առնչվում այսօրվա թեմայի, դա այն է, որ ինքը հիմնել է Գերմանիայի կանաչների կուսակցությունը 79-ին, առաջադրվել է այդ կուսակցությունից որպես, այսինքն ինքը հասկացավ, որ հարկավոր է լրջորեն մտածել քաղաքականության մասին, այդ առումով ինքը բանն է, բայց ցավոք սրտի չանցավ, ուրեմն մինիմալիզմը երբ կարելի է ասել այն ուղղություններ, որ կարճ ասած եղավ առաջին ժամանակակից contemporary art-ի առաջին բաներից մեկը եւ ինքը, ասենք, իր այդ իդեոլոգիայի մտածողությամբ հակադրվեց մոդեռնին։ Եվ այդ առումով շատ կարևոր է, ասենք, այստեղ կարդացիք չէ, ինքն չի համարակոչում, այսինքն, Ինչն է հետաքրքիր, երկար ժամանակ չէին հասկանում, թե ոնց անվանեն այդ արվեստը, լի կանոններ ունեցավ ինքը, ABC, էդի նշանակում այբուբեն էլի, ABC նշանակում այբուբեն, բան անգլերենով, այբենական արվեստ, որտեղ մինիմալիստները պնդում են, որ իրենց արվեստ հարկավոր հասկանալ տառացի, առաջնային կառուցվածքների եւ այլն։ Ռուսական կոնստրուկտիվիզմը շատ իրանց տվել եւ գերմանական գեշտալտ հոգեբանությունը։ Այսինքն իրանց վրա շատ կարեւոր է, թե մարդը ոնց է անցալում բան աթոռը կամ չգիտեմ ուրիշ օբյեկտները, որ գոյություն ունեն։ Գիտեք, որ բանը տեսողությունը չի հավաքում մաս աթոռը եւ այլն։ Ինքը միանգամից ամբողջությամբ տեսնում է գեշտալտը։ Դրա համար կոչվում է գեշտալտ, ամբողջություն։ Քանի որ գեշտալտի վրա էր հիմնվում, ուրեմն իրենց համար շատ կարեւոր էր հանդիսատեսի ընկալումը։ Այսինքն հանդիսատեսի ընկալումը այդ բանն է, մինիմալիզմի համար շատ կարեւոր է։ Ինքը կարծես թե մինիմալիստական գործի մի մասն է։ Այս առումով ոնց ասեմ ձեզ դուք ոչ թե նայում եք մինիմալիստական գործի, այլ կարծես թե ինքը ոնց ասեմ, այդ որ գրված է, էլի, կարծես ճանապարհի վրա ինքը կանգնած է, օրինակ ասենք, այս ստոլբը որ կա, մեր ճանապարհի վրա կանգնած է, դուք շրջանցում եք իրան, իրան այդպես եք ընկալում, այդպիսին պիտի լինի գործը, լավ, Ուրեմն ինքը պետք է իմաստ չունենա, դա շատ կարևոր է, օրինակ ընդհանրապես համարվում է, որ հիմնադիրը Ֆրանկ Ստելլանն է, այս կոչվում է սև կտավներ, նույնպես տեսնում եք սրանք բանն են, սև շերտեր են, որոնք բաժանված են նեղ սպիտակ բացերով, ուրեմն ինչն է կարևոր այստեղ, դուք չեք տեսնում արվեստի ստեղծագործություն, դուք տեսնում եք տեսողությունը, մաքուր, ոչնչով, չէ, կարծես բան արած, ինձ կարող, հա, տեսողություն եք դուք տեսնում, բայց ոչ մի բան չեք տեսնում, ստեղ ոչ մի բան չկա, կամ Ֆրանկ Ստելլան ոնց որ ասում է, այսի շատ կարևոր է, դուք տեսնում եք այն, ինչ տեսնում եք, դուք տեսնում եք միայն ձեր տեսածը, ի տարբերություն, օրինակ ասենք, չգիտեմ էլի, սյուրռեալիստների գործերի, էսի ես դրեցի, որտեղ ինձ հիշեցրեց Գիծկարոյի, այդպիսի հայ մինիմալիստ կար, Դոնալդ Ջարդնը, Ռոբերտ Մորիսը, հայտնի անուններից արագնանք, ուրեմն, ինչն է հետարքիր, ուրեմն մինիմալիզմի մեջ հետարքիրը այն է,
որ ինքան հետաքրքիրը Սոլ Լևիտի խոսքերն են խորոնարդը ամենահետաքրքիր հատկությունն այն է որ այն համեմատաբար անհետաքրքիր է այսինքն ինչ որ դուք տեսնում եք դրանք ռեպրեզենտացիաներ չեն ոչ էլ սիմվոլներ ուրեմն դա շատ հետաքրքիր է այսինքն երբ որ դու սկսում ես անել անհետաքրքիր արվեստ դու պայքարում ես ասենք թե այն բռնությունը որ գործադրում են չէ քննադատները ասում են դու ինքնատիպ հետաքրքիր արվեստագետ ես ասում ես հետաքրքիր եմ այնքան որ հետաքրքիր չէ նու լավ մոնոխրոմ կոմպոզիցիոնալ երկրաչափական խստություն եւ այլն Ռոբերտ Սմիթսոնը շատ հետաքրքիր կերպար է եւ դրա համար ես իրան ընդգրկել եմ որովհետեւ իդեալորն է ինքը լենդարտի հիմնադիրն է բայց նաեւ մինիմալիստ է եղել շատ հայտնի ուրեմն ինչ կապ գոյություն ունի մինիմալիզմի լենդարտի մեջ ինչն է ընդհանուր օբյեկտն է ընդհանուր այսինքն բնության օբյեկտը մինիմալիստական օբյեկտը չնայած այնի մաքուր արհեստականն է բետոնական չգիտեմ ինչը եւ բնական օբյեկտը ընդհանուր ինչ որ հատկություններ ունեն դա այնա որ իրանք անմարդկային ապամարդկային են ոչ մարդկային են այսինքն իրանք ճիշտ ընկալելու համար դու չպետք է իրանց վրա ինչ որ քո իմաստային կամ մտային պրոյեկցիաներ անես հասկանում եք բնության օբյեկտը այն է ինչ որ տեսնում ես քամին դա քամի է այլ ոչ թե բան հոգեկան շարժում անհետաքրքիր Սմիթսոնը ուրեմն ինքը առաջնային կառուցվածքներ կոչեցող այդ շարժման մասը եղել լավ ուրեմն սա իր մինիմալիստականն է ուրեմն գործի մեկնությունը շատ պարզ է ինքը ասում է որ գործը պետք է լինի մաթեմատիկական այս գործը կոչվում է անկում որոշակի տեսքից նայում ես ձեր մոտ ստեղծում է այդ տպավորությունը այսինքն որոշակի ոնց են ասում այդ հաշվարկը կատարել ուրեմն գերջան ոյ ուրեմն ինքը ոնց հնարեց լենդարտը ինքը հնարեց այսպես տեղեր նոր սայթ չտեղեր կան տեղեր եւ կան չտեղեր ուրեմն չտեղը դա այն տեղն է որտեղ տեղը ներկայացվում է չտեղը նոր սայթը ռեպրեզենտացիա ենթարկում սայթը տեղը Այսինքն դու վերցնում ես տեղից նյութեր եւ ստեղծում ես բանում, որոշակի բանում։ Նու իր ամենահայտնի աշխատանքը գիտեք սա է։ Սե բազալտ օգտագործված եւ այլն, յուտադահանգում է գտնվում։ Նու հողային արվեստը կապված մարդու, որ մարդիկ սկսեցին շատ հետակ, իմ ջալուր գիտեք, որ լենդարտի լավագույն ներկայացուցիչներից մեկը իհարկե Մարկոս Գրիգորյանն է, շատ հետաքրքիր պատմություն է կապված, դե ինքը ցեխից է իր կտավները սարքում ու օբյեկտներ են, կա նաև լենդ նկարչություն իրականում, ու շատ հիշում եմ, որ բան արեց, ոնց կարելի է այդ ցեխը բերել կախել բանի Մինասի կողքը։ Սպասի, կներես, դե իհարկե մեր արվեստասեր լրագրողների շատ բան են հասկանում արվեստին։ Ընդ որում այդպես շատերն են մտածում, բայց որ իմացան, որ 300,000-ով վաճառել է այդ ցեխի կտորներից մեկը, ուրեմն այո, եւ այլն, այո, հասկացան, որ բան է, էսի բան ամուսարի հանքն է։
Ну, ես ուրեմն լենդարտի օրինակներ եմ բերել այստեղ, եկեք բան անենք, քանի որ բաստուեցինք, ես շատ սարստ եմ սիրում հրաշալի արվեստագետը, էկոլոգիական արվեստ ակնհայտ է, ինքը աշխատում է էկոլոգիապես, նախ դա կարևոր պայմանն է, այսինքն դու չես կարող բնության մասին գործ անել ու համետ կեղտոտել է բնությունը, հակառակը քո աշխատանքը պետք է աշխատի ոչ միայն մարդու համար, այլև բնության համար, հա, եւ իհարկե ասենք թե օրինակ Ավիվար Ռահմանին աղբանոցի ինքը ասենք իր աշխատանքը արեց, դրանք ճահիճներ էին եւ բան արեց տուն, ջրամբար, պարտեզ եւ այլն։ Ну, Ռոզալի Գասկոյնը, էլի բանն է, էկոլոգիական արվեստի, այսինքն թափոններից արվեստ ստեղծելը, այո։ Ну, Ուլաֆուր Էլիասոնը հատուկ իհարկե պետք է շարունակվի, որովհետեւ դա բոլորովին նոր բանն է, շատ կարևոր է, որ ես ասում եմ, որ էկոլոգիական օբյեկտը դա սարը չի, դա ծառը չի, դա անտառը չի։ Դուք պետք է հասկանաք, որ ինքը էկոլոգիական օբյեկտ ինքը մասշտաբով աներևակայելի բանն է։ Ոնց ասեմ, այդ COVID-19-ը, այդ բանն է, էլի այդ վիրուսը։ Պատկերացնում եք ինքը ինչ հսկայական մասշտաբներ ունի այդ վիրուսը։ Պատկերացնել ուղեղով հնարավոր չի, որովհետև այդպիսի պանդեմիա ասենք չէր եղել վաղուց։ Այսինքն համաճարակը բանն էլի։ Ինք ցենց գեղեցիկ լավ տղա է, ծնվել է Իսլանդիայում, հետո բանը եկել է Դանիա եւ այլն։ Այս եղանակ նախագիծն է իր շատ հայտնի, արև, մշուշ եւ այլն, հա։ Ну, էսի բանն է, Գրենլանդիայի ուրեմն բերված այդ սառցեկույթերն են, ոնց է կոչում գործը, ձեր ժամանակի վատնումը, այդ սարուսը հավումը եւ այդ հավելը բանի լավ անունագետել համաձայն եք ընկերներ։ Հա, Գրենլանդիայի բերված, բայց ինքը Գրենլանդիայի այդ այսբերգերը հալվում են, որտեղ կլիման տաքանում է, այստեղ իմաստ կա, հա։ Դե իհարկե ասենք թե ես այս աշխատանքներ եմ սիրում, կոչվում է Գետի հուն, շատ ուրախ է այսօր, որ այնուամենայնիվ այս ցուրտ ծմրանը, այս դաժան էկոլոգիական պայմաններում եկել է ու եկավ է մասին լսում եք։